եմ ասում, գերակատարման մասին է։ Գերակատարման մասին է, այսինքն Ադրբեջանի հանձնարարությունները գերակատարում են իրենք։ Դա անելու բան չի, որ անում են, էլի։ Լավ, ասենք թե եթե որևէ մի հատ ուժ իր լոգոտիպի վրա ունի Արարատ լեռը։ Եղբայր, Արարատ լեռը մեր զինանշանի վրա է հենց հիմա։ Այսինքն դու ինչ-որ քաղաքական ուժի քննադատում ես, որ լոգոտիպի վրա Արարատ լեռը դրել է, Արարատ լեռը մեր զինանշանի վրա է։ Արարատ լեռը մեր զինանշանի վրա է, որովհետև մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, որովհետև այն բիբլիական լեռ է համարվում, որովհետև մարդկության երկրորդ կյանքը, դե Նիկոլը հավատացյալ է, չէ՞, հիմա աղոթքներ ասում, Սաղմոս բան։ Դե ինքը իմանա, հա, մարդկության երկրորդ կյանքը սկսվել է Նայեմիդան։ Արարատ լեռի, այդտեղ Նոյան տապանը այդտեղ կանգնել է, իջել են ու տեղից մարդկության երկրորդ կյանքն է, որը Հայաստանն է, մեր հողերում է սկսվել, լավ, ոնց ասեմ։ Հիմա ինչ կա դրա մեջ, ես վախում դրանից։ Առաջին քրիստոնյա ազգի վարչապետն ես, ինչ ես ամաչում, ինչ ես փախնում քո գլխավոր title-ից, անգլերեն ասած, էլի։ Փոխանակ դա օգտագործի, հասկանում ես ինչն է բանը։ Այսօր աշխարհը, իմ ասում եք, ինչ եք Միքայել Սրբազանին առաջարկում։ Եղբայր, այսօր աշխարհի բոլոր երկրները պատմաքաղաքական բովանդակություն են ստեղծում, թե իրանք խի են պետություն, թե ինչի են պետություն ու ինչի են այդ սահմաններով պետություն։ Որտեղ բոլորի սահմանները հիմա քննավիճարկվում է, որ ով ասի, որ էսի ձեր տարածքն է, օրինակ, այս էս ժամանակները։ Այդ ժամանակաշրջանում փոխանակ ավելի մենք շեշտադրենք, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, երկրի ներսում, ասենք, բանա, պայքար ընդդեմ եկեղեցականների, չգիտեմ, եկեղեցու մայրաթոռի, կաթողիկոսի, չգիտեմ ինչ։